Կա իրական թանկացում, չկա իրական զեղչ։ Երևանցիներին հունից հանում է հունվարի 1-ից տրանսպորտի ուղևարձը բարձրացնելու և որոշ խավերին իբրև արտոնություն տալու քաղաքապետարանի հաշվարկը։ Կոչվում է կապիկություն։ Մենք թանկացնում ենք, երեխեք ջան, բայց հետո զեղչ ենք անելու։ Այսինքն կանֆետը տենում ես, հետո կտամ, բայց հիմա դու առ, հետ են ասում։ Հա, դե 30% ասնում ինչ-որ սոշակառուներին զեղջա, բայց ոչ մի բան չի փոխում, քանի որ աշխատավարձները մնում են նույնը, ընտանիք ենք էլի, ամեն դեպքում չեղքվածը կա տալիս, այդ շատ վատ է, ստեղ կյանքը լավ չի, ես Ռուսաստանում եմ 15 տարի ապրել, ավելի լավ եմ ապրել, քան ստեղ, ստեղ մի տարի ապրում եմ, գոյատևում եմ, ոչ թե ապրում եմ։ Չէ, չեմ հավատում, դրա տակ հաստատ մի բան կա, հնարավոր չէ այդ զեղչերը։ Երևանի ավականին արդեն ընդունել է տրանսպորտային արտոնությունների փաթեթը։ Հունվարի 1-ից տրանսպորտից օգտվող որոշ խմբերի համար կգործեն առանձին սակագներ, ոմանք էլ տրանսպորտից անվճար կօգտվեն։ Ըստ այդ փաթեթի թոշակառուներին կտրվի 30% զեղչ, ուսանողներին 15%, դպրոցականներին 20%։ Երեսպաշտություն է անվանում քաղաքապետարանի սահմանած այս ճկուն զեղչերը Երևանի ավականում Մայր Հայաստան խմբակցության ղեկավար Մանուկ Սուքյասյանը։ Ասում է, միևնույնն է, 100 դրամից ավելի են վճարելու նույնիսկ այն մարդիկ, որոնց համար գործելու են զեղչերը։ Դա շատ էսպես երեսպաշտական ինչ-որ բան էր, որ թանկացնենք, բայց ձեր համար մի քիչ զեղչ կանենք, որ ձեր համար մի քիչ ավելի թանկ լինի։ Հպարտությամբ էլպես հայտարարում է, որ մինչև 7 տարեկան երեխաներին անվճար է, այ միշտ էլ անվճար է եղել, այսինքն նորություն չկա էլի, հա, և կան որ վերաբերում է զինվորական ծառայության հետ կապված տարբեր կարգավիճակ ունեցող մարդկանց, էլի անվճար է եղել, մինչ այս էլ էր, հիմա էլ անվճար։ Այսինքն եղած բանը եւ երեսին մեկ անգամ թմբկահարել, թե շարունակելու է նույն կերպ լինի, փորձում եմ որպես այսպես շատ բարի կամ լավություն վաճառել երևանցիների վրա։ Արտոնությունների այս փաթեթից դուրս մնացած շատ մարդկանց կարծիքով երկիր նոր հասական վիճակում է հայտնվելու, եթե տրանսպորտը թանկանա Երևանում։ Պատկերացրեք, միջինում մարդ է օրվա ընթացքում 2-ից 3 տրանսպորտից է օգտվելու, դա մոտավորապես կազմեց 1200 դրամ։ Արդյոք աշխատավարձ այդքան բարձր է լինելու, սա խնդիր է առաջացնելու հենց իսկ այդ աշխատավայրերում, այսինքն աշխատանքի այրում մարդիկ ստիպված են լինելու պահանջել, որ աշխատավարձ բան, իսկ սա էլ կրիտիկական է դառնալու երկրի համար։ Ուղղակի մի կարևոր բան, որ պետքա վարկյան առաջ այս իշխանությանը հեռացնել։ Մինիմալ հավաքարարի աշխատանքը 63,500 դրամ է։ Ոնց եք կարծում, եթե թանկացումներ են լինելու, ոչ մի աշխատավարձ քանի տարի չի բարձրացել մինիմալ հավաքարարի աշխատանքը, ոնց է ապրելու, ես ինքս թոշակ չեմ ստանում։ Ժողովրդի համար դա շատ վատ է, որ թանկացնում են։ Իհարկե։ Ժողովուրդը այնքան լավ չի ապրում, որ հիմա այլ տրանսպորտ թանկացնեն, որ ամեն կոպեկը հայ էս տեսնում ենք ոնց են ապրում։ Ամեն կոպեկը հաշված մարդիկ ապրում են։ Այդ 100 դրամն էլ նշանակություն ունի, ոնց կարելի է լավ վերաբերվել դրան։ Թոշակառի կինա, եթե մարդ չունի, այդ թոշակով այդ մարդը հաց ուտի, թե տրանսպորտը ուտի, թե ինչով օգտվի։ Քաղաքապետանի որոշումներից թոշակառուների ճնշումը բարձրանում է, իրենց թոշակները անգամ դեղերին չեն հերիքում, ուր մնաց այդ տարիքում խցանված տրանսպորտում մի ոտքի տեղի համար կրկնակի վճարել կարողանան։ Ճնշումի դեղ, սրտի դեղ, ցավազրկով, առանց դրա ապրել չի լինի, մի հատ է տրանսպորտ, էլ ինչ փող կմնա։ Անպետք է պարանջարենք, գնանք մի տեղ կախվենք առաջի հերթին, ֆինանսականը եթե չի բավականացնի։ Տրանսպորտային թանկացումների դեմ քաղաքապետարանի ընդդիմադիր խմբակցության նախաձեռնած ստորագրահավաքը մեծ թափ է հավաքում, ասում է Մանուկ Սուքյասյանը։ Վստահեցնում է, ամեն ինչ անելու են, որ տրանսպորտի թանկացման նախագիծը նորից քննարկվի քաղաքապետարանում, բայց այս անգամ հոգուտ քաղաքացիների։ Զարուհի Սահակյան, Առաքել Օհանյան և Սմբատ Ասլիկյան, Հայլուր։